Մենք ինչպես ուտում, այնպես էլ հիվանդանում ենք։ Ու եթե հաշվի առնենք եւ ինքներս մեզ խոստովանենք, որ շատ հաճախ մենք ուտում ենք անառողջ ծնունդ, նորմալ է, որ մենք չունենք կենսական էներգիա ու շատ հաճախ ենք հիվանդանում։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ եւ ուրախ եմ օգնել ձեզ բարեկեցության պահպանման կարեւոր ու շատ պատասխանատու գործում։ Խոսելով անառողջ ծննդից, ես պարզապես չեմ կարող չանդրադառնալ շաքարին։ Այդ սպիտակ քաղցրությունը շատ հաճախ դառնացնում է մեր առողջությունը։ Այո, այն իսկապես վնասակար է մեր առողջության համար։ Դա մենք գիտենք, դա մենք գիտակցում ենք, բայց հիմնականում որևէ հստակ քայլ չենք անում շաքարը մեր սննդակարգից բացառելու համար։ Ավելին, թեյ և սուրճի մեջ 1 գտալի փոխարեն շատ հաճախ 2-3 գտալ ենք լցնում, որպեսզի այն քաղցրացնի մեր կյանքն ու առօրյան, չմտածելով, որ դրանով իսկ օր-օրի ջախջախում ենք մեր առողջությունը։ Բարեկեցության լաբորատորիան այսօր, ինչպես տեսնում եք, լի է անառողջ և քաղցր մթերքներով։ Այստեղ ունեմ վաֆլի, շոկոլադապատ թխվածքաբլիթ, սովորական թխվածքաբլիթ, ինչպես նաև առողջ նախաճաշ և բուլկի։ Սրանք այն մթերքների քիչ մասն են, որոնք հիմնականում շատերի տանը կա, շատերի երեխաները ուտում են, սիրով իրենց հետ տանում են դպրոց և վնասում, այսպես ասած, իրենց առողջությունը։ Ու հենց այս պահին ուզում եմ նշել, թե ինչ կլինի մեզ հետ, մեր օրգանիզմի հետ, եթե մենք սկսենք շաքար չօգտագործել։ Ամենաառաջինը կկարգավորվի մեր քաշը։ Բնականաբար նրանք, ովքեր ունեն ավելորդ քաշ, աստիճանաբար կդառնան ավելի բարեկազմ։ Երկրորդը՝ կավելանա մեր կենսական էներգիան։ Այո, մենք շատ հաճախ քաղցր ենք ուտում, որպեսզի մեր էներգիան ավելացնենք, բայց իրականում դրանով ընկճում ենք մեր կենսական էներգիան։ Սպիտակ շաքար չօգտագործելու դեպքում մենք ավելի էներգիա շատ կլինենք և չենք բողոքի այլևս մշտական հոգնածությունից։ Երրորդը, ինչ տեղի կունենա մեզ հետ, կբարձրանա մեր տրամադրությունն ու ստրեսակայունությունը։ Շատ կարևոր կետ, որովհետև հաճախ մենք մեր ստրեսը ճնշելու համար փորձում ենք քաղցր ուտել, իրականում դրանով քչացնում ենք մեր ստրեսակայունությունը և մշտապես ունենում ենք վատ տրամադրություն։ Չորրորդ կետը, որին ուզում եմ անդրադառնալ, մարսողության լավացումն է։ Շաքարը բացառելու դեպքում վստահաբար ձեր մարսողությունը կլավանա։ Շաքար չօգտագործելու դեպքում մենք կսկսենք շատ ավելի լավ զգալ առողջարար մթերքների համը։ Ավելացված շաքարը շատ հաճախ խլացնում է մեր համային զգացողությունը, և մենք չենք կարողանում զգալ, օրինակ, միրգ ու բանջարեղենի իսկական համը։ Նրանք, ովքեր բողոքում են վատ հիշողությունից, ասեն, որ շաքար չօգտագործելու դեպքում կլավանա ձեր հիշողությունը։ Հարգելի կանայք, 7-րդ կետը կհետաքրքրի հատկապես ձեզ, որովհետև շաքար չօգտագործելու դեպքում մեր դեմքի օվալը ավելի գեղեցիկ տեսք ունենա, մեր դեմքը կպայծառանա և մենք կսկսենք փայլել։ Եվ վերջապես կետ 8-րդ, շաքար չօգտագործելու դեպքում կլավանա մեր քունը։ Ես գիտեմ, որ այսօր այս գերլարված առօրյայում շատերը ունեն քնի հետ կապված տարատեսակ խնդիրներ, ու այդ խնդիրներից մեկն էլ հենց շաքարի օգտագործումն ու շաքարի չարաշահումն է։ Էնպես որ հարգելիները, սահմանափակելով շաքարի քանակը, դուք ձեզ համար կապահովեք լիարժեք քուն։ Վստահ եմ, որ հիմա շատերդ մտահոգ դեմքով կասեք, իսկ ինչ ուտենք, եթե այս ամենը չուտենք։ Սրա փոխարեն կարող եք միրգ ուտել, կարող եք ընկուզ եղեն ուտել, կարող եք օրինակ էլի ուտել թխվածքաբլիթ, բայց պատրաստված շատ ավելի առողջ բաղադրատոմսով։ Մի խոսքով, ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է։ Ու շատ կարևոր է, որպեսզի այդ մշակույթը երեխաների մոտ ձևավորենք փոքրուց, որովհետև երեխաները, եթե սովորեն փոքր տարիքում ավելի առողջ ծնվել, հասուն տարիքում անառողջ ծննդի հետ կապված խնդիրներ չեն ունենա։ Մի շատ կարևոր և նուրբ կետի եմ ուզում նաև անդրադառնալ։ Շատ հաճախ, երբ մեզ թվում է մենք սոված ենք, երբ մեզ թվում է, որ մենք էներգիա չունենք և ինչ-որ քաղցր բան ենք ուզում, այդ ժամանակ իրականում մենք ծարավ ենք, որովհետև մեր ծարավի և սովի կենտրոնները բավականաչափ մոտ են տեղակայված։ Դրա համար, մինչև որևէ քաղցր բան ուտելը, նախ կարող եք փորձել մի բաժակ ջուր խմել։ Այդ ժամանակ թե օգուտ կտաք ձեր օրգանիզմին, թե կկանխեք ձեր օրգանիզմի ջրազրկվածությունը, և եթե իրականում դուք սոված չեք, այլ պարզապես ծարավ եք, ընդամենը կխմեք ձեր մեկ բաժակ ջուրը և քաղցրավենիք ուտելուն չեք հասնի։ Այս ինչ արեցի։ Մի կարևոր բան եւս, եթե չեք ուզում ուտել այսպիսի քաղցրավենիքներ եւ վնասել ձեր առողջությունը, ապա ամենաառաջինը մի գնեք խանութից, մի ունեցեք տանը եւ մի ունեցեք աչքի առջև։ Այսպես կարելի է այս ամենը հավաքել,
մի տոպրակի մեջ կամ մի քանի տոպրակների մեջ, եւ եթե ձեր բալիկը, ձեր ընտանիքի որևէ անդամը դեզանից որևէ համեղ բան է ուզում, նրան կարող եք առաջարկել այսպիսի առողջապսե։ Սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ եւ ուրախ եմ օգնել եւ կողմնորոշել ձեզ բարեկեցության պահպանման կարեւոր ու պատասխանատու գործում։ Այստեղ մենք միասին մշակում եւ փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի հանդիպման առիթներ շատ ունենանք։